Ցավոք նույն բանը ձեզ համար չեմ կարող ասել։ Ոչ, ես ոչ ինձ ընկել ասելով։ Ես չեմ ներում, որ իմ սերը մի անգով մանյան, դուք եմ լինել։ Հետո կգաց գրատախտակի նույն ենտուզիազմով կխոսես։ Այո։ Լուսինե, պաշարիս դետ էրը։ Ուրեմն նայեք ձեր թերթերը, տեսեք ձեր աշխատանքները, ձեր սխալները, ձեր գնահատականները կասեք, կանցկացնեմ Մատյանը։ Միշտ այդ ես… Այս ինչ արա։ Կարմի բլիճով ռմբակոծելա։ Լավ այդ է ակոնը ռմբակոծելա, բա ես ինչ ասեմ։ Իկշիկ նոլիկ է խաղացել Տետրիս մեջ։ Միանի ես էլ ստուգել արա։ Ոչ բանը չի արա, եսի հապայ չի էլ ստուգել ու գիտի։ Արաս դե ուրա իկս արա, եսի իկշի։ Բակի խաչա կաշեմ վրեմ, որ չող ես դու տխմար ես։ Հետո ասում ես գիտեմ, ոչ մի բանը չգիտես արա, կատամ բենի։ Նուր, Մարություն, ուրեմն այսպես, ասում եք գնահատականները, Լիլիթ։ Իննը։ Ապրես, Լուսինե։ Իննը։ Շատ լավ։ Միլենա։ Ութ։ Կեզան չէ իր սպասում։ Սեդա։ Ութ։ Ապրես, առաջ ընթաց կա, ապրես։ Դավիթ։ Յոթ։ Հակոբ։ Հինգ։ Շատ սիրում ես հինգը։ Վեսերորդ համար։ Վեսերորդ։ Գևորդ։ Վայ ես եմ։ Այնքան դասը չես պատասխանել, որ համարը դել չի գիտես։ Իրեք եք դրենքը խազեն, հետ էլ կարակ պայեք ձեզ, ինձանից հուշ։ Ես չեմ առաջարկում, որ մի բան էլ ուզես կամ չուզես։ Ստացել ես այն, ինչ գրել ես։ Հաջորդը։ Յոթերորդ։ Ես եմ։ Ընկեր Ղազարյան, մի չեք ստուգել, ոչ մի բան չեք արել, գնահատականում չեք դիրել, գիծ եք քաշել։ Հա, ուրեմն այս պատմությունը շատ հետաքրքիր է։ Պաստորին, այս դասարանում կա ոչ միայն գող, այլ նաև հիմար գող, որովհետև արտագրելուց չի հասկանում, թե ինչ է արտագրում և ֆիզիկայի փոխարեն արտագրել է հանրահաշիվ։ Ես շատ լավ գիտեմ, ով ինչ է ընդունակ այդ դասարանում։ Ընկեր Ղազարյան, իմ գրավորը ինչ չեք ստուգել։ Ինչ ասացիր։ Հա, իմներ չեք ստուգել, ընկեր Ղազարյան։ Վերջ տվեք ձեր ցինիզմին, ես շատ լավ գիտեմ, թե ինչ եմ նշանակել, ու շատ լավ հիշում եմ։ Բայց ընկեր Ղազարյան, ոչ եք խափում։ Եկեք տեսեք։ Ես ասում եմ, ես հիշում եմ, որ 4 միավոր եմ նշանակել ձեզ։ Լավ էլ ընկեր Ղազարյան, նայեք, տեսեք, տեսածին կարելի է հավատալ։ Լավ է, լավ է։ Շատ լավ է։ Ապրեք, շատ ապրեք։ Դե իսկ հիմա
երկուսով մոտեցեք գրատախտակին։ Եվ այս նույն խնդիրները լուծեք գրատախտակին։ Ձեռքը մոտեցեք երկուսով։ Արագ։ 10 րոպե ժամանակ եմ տալիս։ Լուր։ Հա, գիտունիկներ, ես հիմա ձեր կախ ականջներով նստեք ձեր տեղ, շուտ։ Սրանց տեսեք, ես հիմար հալով ուզում են ինձ հիմարացնել։ Դուք երկուսը 4 միավոր եք ստացել։ Ամրանը կաշխատեք, կպարապեք ու կգաք կվերահանձնեք։ Կոր, լիտա ստեղ եմ խոհանոցում։ Չոր, էլ չեմ կարում, էլ չեմ դիմանում, ես դժող կա, էլ չեմ կարում ապրում։ Էլիսամբելա, ինձանից 3000 դոլար ա ուզում ամսական, որ ին մեզ հանգիստ թողնի։ Ես ամեն ինչ կորցրեցի, երեխեքիս եմ կորցնում, Արամս երեք Սուրեն ենց տանն ա մնացել, Մարիամս քո մոտ, երեխեքս չեն ուզում տուն գա։ Լիդա, դրան վրոնդի թող գնա։ Վախենում եմ։ Ինչից ես վախենում։ Սամվելը նենց բաներ գիտի, որ եթե Արամս իմանա… Ինչ գիտի։ Չեմ կարող ասել։ Լիդա, մի գուցե մենք կարող ենք օգնել։ Չէ։ Չէ, ինձ թվում ա միակ ելքն ենա, որ ես երեխեքիս վերցնեմ ու հանրապետությունից գնամ։ Ուր գնաս։ Չգիտեմ, նենց տեղ, որ դա մեզ չկարողանա գտնի։ Խրլիտա, դու ոչ հնարավորություն ունես, որ էլ միջոցներ։ Այսօր համ կարորդ եմ պագում, համ տարի, ուր ավակը, ավակ նրա։ Լուսինը ջան, գնային մյուս աղջիկ էին ասա թողան։ Ուրեմը լսում եք բոլորդ, գերազանց սանալով համար աղջիկները 50 փորի պրես, տղեկը 50 ջիմ։ Բարձա։ Բացույց չեք տալու։ Լավ չես արա, այ աղբիրարա, դու պատկեր ասում ես, Զավեն Գրիգորիչը մինչև ցույց տամ, 2-3 ժամ քաշելով ներվեր ունես։ Գևորի ջան, գիտես շատ ահավոր տափակ ունի երդ։ Դες լավ ճարտար լեզու ունես, հա, ճարտարապես խոսում ես, դե հենց հիմա նա օրինակ ցույց տա, նա ոնց է ջիմ անում, դավայ, դնա։ Զավեն Գրիգորիչ, ես մենակ իմ դասատուի օրինակներն եմ հետքում։ Դուք միակ ցույց տվեք Զավեն Գրիգորիչ, ես քեզ կանեմ։ Համել տղեր ջան, մի քիչ ես կոմ կայնեք էլի, ինչի որ Մարդ ես դե փորի պրեսի վաղթ, կարա պայթում այդ ես որի առանենց հումոր ունես ընգերետ, լսի, այդ տափակ, ես իրա տարիքին 100 ջիմ է անում, հոգնաս, այդ մի ձերով, պարզա։ Իսուր էլի Զավեն Գրիգորիչ, արդյունքը չեմ տենը։ Անհամ, եկակ աղջիկ, եկեք, ուրեմն աղջիկներ ջան, դու պետք է ժիմանեք, այս հայատո իս ժիմ եմ ասում, պրես պտի անեք, որի, էտի շատ օգտակար է, համեզ էր մարմինը ճկունա դարնում, լավ կնի, որ տումնել անեք էտ։ Այն, ես միշտ անում եմ։ Հա, զգուշ կլինես Լիլ ջան, որովհետև կարող հակառակ ասեմ կլինի։ Երեխեք են կողքը գնաք, ճիշտ է երեխեք քեչ հաճելի չէ, որ գլխի վերևը 100 հոգի հավաքված է։ Մենք ցես թենես գնում ենք էլի։ Ուր ես գնում այդ տղա, ես թողել եմ որ գնում ես։ Դե հիմա Զավեն Գրիգորիչ, ասեմ ուր եմ գնում, դե գնում եմ տեղը։ Հա, լավ, հասկացա, ռադերի, գնաս տեղից։ Շուտ արա։ Հա, դե եթե մենի դեմ։ Դա, ո՞վ է մեր մոտ առաջինը։ Միլենան, ուր ես, Միլեն ջան, արի։
Արի, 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 տեսնենք, արի, տեսնենք, ինչ ես անում իրեն ջան։ Շադիր, պատրաստ, գնացինք։ 50, 1, 2, այ, կայք է, 3, ապրի աղջիկը, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, Երիկա, հանգստացի ապրես, գերազանց, ապրես, ինչա, եկարալա։ Այ հիմա զավեն գրիգորիս, ձեզնիք շատ շատ շնորակալա։ Դո ես ու ամեն մարդու հետ կատակ չեմ անում զավեն գրիգորիս։ Իդես, ես ընդհանրապես գիժերիս չեմ նեղանում, Գևորգ ջան։ Համեն ամեն մեկ հետ կատակ չեմ անում, բայց դե լավ, համարեն կատակա, լավ։ Տակ, ընդ ով մնաց, գասպասով։ Հանը վերեխ է կարա, ինչ պիտի ծաղում եք։ Ամեն մեկիս հետ է կարա պատա, էլի զավեն գրիգորի։ Հա ինչ եք ծաղը դրեխներ հետ բացեցի ծաղը, ինչ եղե։ Տակ, ով ամեն մոտ, հիմա երկրորդն ով ա, ճուտ, ուր ես, արի, արի, արի։ Ես զավեն գրիգորիչ, զավեն գրիգորիչ, ինձ կներեք իհարկե, շապ ունենայ, շապ կտա, էլի։ Ես ավելի առատա ձերն եմ։ Բա կարելի է զավեն Գրիգորիչին կոպեկներով խաբել։ Երեխեք, ես ինչ փող է, ով ասե փող ավակենք։ Զավեն Գրիգորիչ, դե քիչ ենք տալիս, բայց մաքուր սրտով էլի։ Ճիշտ է Զավեն Գրիգորիչ, գոհ եղեք, որ ես էլ եմ տալիս, թե չէ ամբողջ տարին ինձ է ճուտին, ամբողջ քարտս 2-3 եք գնահատել։ Զավեն Գրիգորիչ, ես էլ տենց ախպերության համար։ Գևորգ ջան, հաս Զավեն Գրիգորիչ, ես ասում եմ, մարից ես ժակետի փողը դզվում։ Ինչ ժակետ, արա։ Լավ երեխի, հա թանելուկ ասել, տենամ ով կար ասել։ Ինչ դա, որ ամբողջ տարին կանաչա։ Ես էլ գիտեմ, տոնաց առնա։ Չէ, Զավեն Գրիգորիչ, դու սկալվում ես։ Ես սպարտիվ կետա, ժակետիտ մատը։ Ինձ նայում կարծես ինչ-որ հանցանք եմ գործել։ Ինչու Արմեն, ինչու։ Լսիր, ինչը ինչու։ Ես չգիտեմ պատահում թե դիտավորյալ, բայց դու միշտ այնպես ես անում, որ ես ինձ անհարմար զգալու առիթ ունենամ։ Լսիր, ես ամեն ինչ անում եմ, որ դու քեզ լավ զգաս։ Ամեն ինչ անում եմ, որ մեր հարաբերությունները լավանան, բայց դու չգիտես ինչու ամեն ինչ թարս ես հասկանում։ Դե իսկ գնահատելու մասին արդեն խոսք լինել անգամ չի կարող։ Ինչը գնահատեմ Արմեն, որ դու երեխայի հետ եկար դպրոց և այդ հիմարների համար բամբասանք նոր առիթ ստեղծեցիր։ Հարանցանին էլ առիթը բաց չեն թողնում պատերի տակ խոսել, տիկին Շեկոյանը, տիկին Շեկոյանը։ Դու ես մեղավոր, թույլ ես տվել, որ հետևիցդ բամբասեն, և բամբասովին էլ չես պատժել, ընդամենը բարձրաձայնել ես։ Իսկ երկրորդը, ավելորդ բարդույթավորվում ես, իսկ ինչու չգիտեմ։ Իսկ ինչ անեմ, ասեմ, որ ամուսնուս դավաճանության ապացույցն է, հա՞։ Լավ էր, ուրեմն երեխան քեզ համար դավաճանության ապացույց է, շատ լավ էր, չէ դու չես կարողանում կուլ տալ։ Քեզ համար քո եսը շատ ավելի բարձր է, քան բանականությունը։ Արմեն, դու չես հասկանում, որ ես սիրում եմ այս երեխային, բայց ինձ համար դժվար է, որ հպարտիկի Շեկոյանը ծնկի գա, անհնար է ինձ համար։ Լսիր,